մոտ անգամ կասկած չկար Դմիտրի Սերգեևիչ, որ դուք հրաշալի հարաբերություններ ունեք Թուրքիայի հետ, այնքան վստահելի, որ Սարգիս Ծատուրյանի կոպիտ գրառումը։ Սարգիս Ծատուրյանը Facebook-յան իր էջում հետևյալ գրառումն է կատարել. Մենք Ադրբեջանի հետ շատ լավ վստահական հարաբերություններ ունենք, որը հիմնված է փոխադարձ հարգանքի վրա։ Նրանք կարող են ունենալ շատ ու շատ ասպեկտներ, որոնք փոխշահավետ են։ Պատմականորեն լավ հարաբերություններ են նաև Հայաստանի Հանրապետության հետ։ Մենք ունենք թվով ինտեգրացիոն պրոցեսներ, որոնք մեծ օգուտներ են բերում Հայաստանին, թե քաղաքական, թե տնտեսական, հայտնել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ոչ ոք չէր կասկածում, Դմիտրի Սերգեևիչ, որ դուք շատ լավ վստահության հարաբերություններ ունեք Էրդողանի հետ, այնքան վստահելի, որ գրեթե ամբողջ Հարավային Կովկասը հայտնվեց սողացող թուրքական օկուպացիայի ողորմության մեջ։ Փոխադարձ օգուտների տեսանկյունից $20 միլիարդ, որը Ռուսաստանի Դաշնությանը կներդնի Թուրքիայում ատոմակայաներում, օգտակար կլինի հարավային մասում Ռոստովի մարզում և Կրասնոդարի երկրամասում, ուր մարդիկ տարապում են հոսանքի անջատումներից և վճարում են կոմունալ վճարներն ավելի բարձր, քան Մոսկվայում։ Իսկ ինչ կասեք թուրքական հոսքի շահութաբերության վերաբերյալ։ Եկամուտները թե ընկել են, թե ընկնում են, այդ թվում նաև Բաքվից Թուրքիա գազի մատակարարումների աճի արդյունքում։ Դուք տարօրինակ պատկերացում ունեք օգուտների վերաբերյալ։ Սիրիայում դուք բանակցում եք թուրքերի հետ, Իրանի և Դամասկոսի շահերի, իսկ Կովկասում հայ ժողովրդի կենսական շահերի հաշվին։ Ժամանակն է իմանալ, թե երբ կանգ առնել։ Ռուս-թուրքական 3+3 ֆորմատը հերթական բջջական ապուշությունն է։ Եթե ուշադիր նայեք տարածաշրջանի քարտեզին, կհասկանաք, որ առանց Հայաստանի Հանրապետության ոչ մի ֆորմատ ձևավորվել չի կարող։ Արա Արայանն իր էջում գրել է. Ռուս-թուրքական 3+3 տարածաշրջանային ֆորմատը հերթական բջջական ապուշությունն է։ Սերգեյ Լավրովի պլանը փակուղուց դուրս բերել ծիծաղելի փոր։ Եթե ուշադիր նայեք տարածաշրջանի քարտեզին ու տեսնեք նրա երկրաչափությունը, պարզ կերևա, որ այ այդպես ասած 6 երկրների կենտրոն ականը Հայաստանի Հանրապետությունն է։ Ոչ միայն երկրաչափորեն, այլ քաղաքակրթական, մշակութային, ռեալիստական եւ միֆական առումներով կենտրոնում Հայաստանն է։ Հայաստանի Հանրապետության կենտրոնում գտնվելով կարող է տարածաշրջանի ամեն երկրի հետ երկկողմ, երրակողմ, քառակողմ, հնգակողմ, տնտեսական եւ ռազմաքաղաքական դաշինքներ կազմել ու լինել կապող օղակ։ Ինչը չեն կարող անել մյուս պետությունները։ Այսինքն կարող են փորձել, բայց վերջում լավ բան չի ստացվի։ Առանց Հայաստանի Հանրապետության ոչ մի ֆորմատ ձևավորվել չի կարող։ Առանց 30 տարիները դրանք ցայտուն ապացույց են։ Առանց Հայաստանի ոչ մի դաշինք եւ կայունացում տեղի չունեցավ։ Հենց Հայաստանը վայր դրեց շալակած 7 շրջանների բեռը, բոլորը հայտնվեցին տկլոր վիճակում։ Քաոս է հասունանում։ Այնպես որ մեր եղածը մեր վրա հազար անգամ թանկ ծախելու, ուրիշներին կոպեկով նվիրելու քաղաքականությունը պետք է վերջնանք։ Այս գեղեցիկներն էլ արագ-արագ մի փոր հացը փոխել են մի փոր հացի հետ ու որոճալով քարշ եկել, թե չէ 3+3։ Ոնց Լավրովն է ասում, դեբիլ լյատիվ։